պահելու համար, զերծ պահելու համար։ Ժողովուրդ օրաթերթից Նաիրա Հովանիսյանն է հարցնում. Պարոն Վարչապետ, 2018 թվականին նախընտրական խոստում էիք տվել, թե մինչև 2024 թվականը Հայաստանում խմելու ջրի թանկացում տեղի չի ունենալու, սակայն այն կթանկանա ավելի քան 20 դրամով։ Բացի այս, թանկանալու է նաև գազը։ 2019 թվականի տարեվերջին հայտարարեցիք, որ մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցանիշով արդեն իսկ առաջ են կանցել Վրաստանից, իսկ 2020-ին կանցնենք նաև Ադրբեջանին։ 2021 թվականին, երբ ամփոփվեցին 2020-ի արդյունքները, պարզ դարձավ, որ ոչ միայն առաջ չանցանք Ադրբեջանից, այլ նաև զիջում ենք Վրաստանին։ Ձեր կողմից այս հայտարարությունները եւ այլ հայտարարություններ եւս կան, որ իրականություն չեն դարձել։ Երկրում գնաճ է, արտագաղթի ալիք։ Այս ամենը հաշվի առնելով, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը կհարցներ. Այսքան ձախողումներից հետո չեք պատրաստվում հրաժարական տալ։ Նախ ես ուզում եմ վերջից սկսել էլի, ես ուզում եմ հիշեցնել բոլորից, որ ես հրաժարական տվել եմ 2000, ես ընդհանրապես վարչապետի պաշտոնից երկու անգամ եմ հրաժարական տվել, մեկը 2018 թվականին և մյուսը 2021 թվականի ապրիլին եմ հրաժարական տվել և հրաժարական եմ տվել և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եմ այդպիսով հնարավորություն տվել որոշելու այս հարցերը, այս թնջուկները։ Հիմա ավելի կոնկրետ, տեսեք, այնպես ասում են, նախ այդ հայտարարությունը, որ մենք արել ենք, օդիտ չենք արել, դա հաշվարկներ են եղել, հիմա ասում են 2020… Որ ջուրը։ Չէ, բանի հետ կապված, համախառը ներքին արդյունքի հետ կապված։ Ես ուզում եմ հիշեցնել բոլորին, որ 2019 թվականին Հայաստանը եվրոպական տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճ արձանագրած երկիրներ և հիմա հարցի հեղինակը ասում է 20 թիվ ամփոփեցին, 20 թվին եղել է կովիդի համավարակը, եղել է պատերազմը ցավոք սրտի և ակնհայտ է, որ տեսեք խոսքը գնում գնաճի մասին, այնպիսի տպավորություն է, որ Հայաստանում է գնաճ, գնաճ իմիջայլոց 2019 թվականին այդ նույն միջազգային կազմակերպությունների արձանագրմամբ ամբողջ աշխարհում պարենի թանկացումը տեղի ունեցել, Հայաստանում պարենի գնանկումը տեղի ունեցել։ Սա ինչի շնորհիվ, որ մենք 2018-19 թվականին մենաշնորհների հարցը լուծել ենք։ Այսօր այն գնաճային երևույթները, որ կան, ընդամենը գլոբալ գնաճային երևույթների արձանագրում են։ Այսօր աշխարհում չկա մի երկիր, որը նախատեսվածից ավելի գնաճեր չունի։ Այսօր գնաճը գլոբալ պրոբլեմ է։ Ինչ վերաբերում է ջրի գնին, ես նախորդ մեր հարցու պատասխան ժամանակ անդրադարձա, հիմա ուզում եմ ևս մի անդրադարձ անել։ Նախ սոցիալապես անապահով խաղի համար ջրի գինը չի փոխվել։ Նախորդը, երկրորդ, այո, մենք այդ որոշումը կայացրել ենք նախորդ անգամ ASCII արդեն, որովհետև մենք տեսել ենք, որ մենք կարող ենք պահել մինչև 24 թիվը, բայց 24 թվից հետո շատ էականորեն կբարձրանա։ Բայց մենք հիմա այս կարգավորումով ստեղծել ենք մի իրավիճակ, որ երաշխավորել ենք, որ 10 տարի տնտեսագետներն ասում են այլ հավասար պայմաններում, այսինքն եթե ինչ-որ բան տեղի չունենա, 10 տարի սոցիալապես անապահով խաղի համար ընդհանրապես ջրի գինը չի փոխվելու։ Այսպիսի բան Հայաստանի… Սոցիալապես անապահով խաղի, թե բոլորի։ Չէ, հեսա տեսեք, սոցիալապես անապահով խաղի համար ջրի գինը չի փոխվելու, ընդ որում սա չի փոխվելու ոչ թե ուղղակի սուբսիդավորման, այլ տնտեսակ կառավարման այնպիսի բանաձևա դրված, որ 10 տարի, տենց բան Հայաստանում երբեք չի եղել, 10 տարի անապահով խաղի համար ջրի գինը չի փոխվելու, իսկ մյուսների համար ջրի գինի փոփոխությունը չի կարող լինել էական և շոշափելի, կարող են տարբեր պարամետրերից կախված 1, 2, 3 դրամի տարբերություն տեղի ունենալ, որը ես կարծում եմ, որ լավ լուծում է և տվյալ դեպքում մենք ես էլ խնդիր ունեի և նաև մենք ընդհանրապես կառավարությունը խնդիր ունել, ինչ անել, գնալ խոսքի, այսպես ասած, տարի հետևից գնալ, թե ոգու հետևից գնալ։ Եվ ես կարծում եմ, որ հենց այդ է ճիշտ որոշումը, ինչ որ կասնում ենք որոշում, որ ոչ թե տարի հետևից գնալ, այլ ոգու հետևից գնալ, որովհետև պատկերացրեք,
Հլա արտահերտ ընտրություններն էլ չլիներ, հերթական ընտրությունները լինելու էր 2023 թվականին։ Այո, ասենք դե 2023 թվականը չթանկանա, ոչինչ, տենանք ընտրությունը ինչ է առնում 23 թվականից, 24 թվին այնքան կբարձրանա, որ բոլորը կհիշեին, բա ավելի լավ չէր այն ժամանակ մի քիչ բարձրանար, հետո երկարաժամկետ մնար։ Եվ ես կարծում եմ, որ ճիշտ որոշում է կայացվել, որովհետև մենք գնացել ենք ոչ թե աստվածի տարի հետևից, այլ ոգու հետևից։ Եկանք այլ հարցերին։ Արարատ Նյուզից հարցնում են. Պարոն Վարչապետ, կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարի շրջանակում հանրային շատ վայրեր այցելությունը անհնարին է առանց կորոնավիրուսի դեմ պատվաստումը հաստատող QR կոդի կամ բացասական թեստի պատասխանի։ Մեր տեղեկություններով 3 կիրակի օրը քաղաքացիները նկատել են